Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, ես Արտուր Ֆարմանյանն եմ, Հայաստանի Ժողովրդական Կոմունիստական Կուսակցության ղեկավարը։ Սիրելի բարեկամներ, վերջի երկու օրը հաճախ տեսնում եմ համացանցերում, որ միթոմ ընդդիմադիր ուժերը պայքար են մղում ընդդիմադիրների դեմ։ Դա քաղաքականության մեջ անընդունելի է, քանի որ Հայաստանի Ժողովրդական Կոմունիստական Կուսակցությունը չի խախտում այդ կարմիր գծերը, բայց մենք դիտարկում ենք այդ քաղաքական ուժերին, ովքեր պայքարում են մյուս ընդդիմության դեմ, որպես նիկոլական դուբլորներ։ Ես, Արտուր Ֆարմանյանս, հայտարարում եմ, եթե ես մյուս անգամ համացանցերում տեսնեմ, որ ընդդիմադիրը պայքարում է ընդդիմադիրի դեմ, եւ դա ուղղակի կեղծիքներ են եւ անհիմն վիրավորանքներ, ուրեմն մենք պայքարելու ենք նաեւ ձեր դեմ, քանի որ մենք ընդունելու ենք դա, որ դուք նիկոլական դուբլորներ եք։ Իսկ ինչը կախված է Նիկոլ Փաշինյանի հետ, դա մեզ դեմ է, իսկ մենք իրանց դեմ։ Հնենց որ մի հատ ուշքի եկեք, մենք այսօր ունենք մեծ խնդիր դավաճան իշխանությանը հեռացնելու իրենց պաշտոններից, իրենց աթոռից, իրենց իշխանությունից։ Այսքանն էի ուզում այսօր ասեի, մի խախտեք կարմիր գծերը։ Ասելու որ լինի, Հայաստանի Ժողովրդական Կոմունիստական Կուսակցությունը ունի ասելու գրեթե ձեզ բոլորին եւ ունի հարցեր։ Հնենց որ տարեք ձեր աշխատանքները, պատրաստվեք ընտրություններին, ովքեր մասնակցելու են ընտրություններին, եւ մի թույլ տվեք ձեզ իջնել այն մակարդակին, որին իջնում է իշխանությունը։ Ժողովուրդ ջան, լավ եղեք, կեցցե Հայաստանից Հանրապետությունը, կեցցե հայ ազգս, կեցցե ջավախքահայությունս, կեցցե արցախահայությունս, կեցցե հայկական Արցախը, Նիկոլ Փաշինյան, Ալեն Սիմոնյան, հայկական Արցախը եւ ոչ մի Ղարաբաղ, Հայաստան, Արցախ, Սևան, Մասիս լեռ, Արևմտյան Հայաստան։ Կեցցեք դուք, մեր ավագ քույրեր եւ եղբայրները, լավ եղեք, ամուր եղեք։ Ժողովուրդ ջան, հույսով եմ կհանդիպենք, Աստված բոլորիս պահապան, ցտեսություն։